Adel, ողջույն։ Ողջույն։ Ինգանց կեսա Քոչարի վրա ենք։ Ստեղ սենց տիպիկ սովետական շենք ա։ Արխիվ ա, ինչ արխիվ ա։ Հայաստանի ազգային արխիվ։ Այո, թուղթ պետք կլինի, գիտենք որ կգանք արդեն։ Տերյանից տեղափոխել են, էլի Տերյանի վրա էր են կալոնաներով շինքում։ Եվ ես ինչ եմ գիտես ու մար։ Հա են տպարանի շենքում։ Հա, Ժաննան էր Գաբրիելան աշխատում, դրա համար գիտեմ։ Հա, այնտեղ բարեկամություն հրապարակն ա, ու Արմեն Արտուրի հիշացրածով գնում ենք այդ ստոր գետնյա առևտրի կենտրոնը, տենանք այնտեղ ինչ կասեն Սալվի ասած ալինքից Սիտոչիկի մասին։ Ես շենքը չեմ հասկանում, նայեք սենց աստիճաններով ա բարձանում, ապակեպատ են վերևը, չգիտեմ ինչ են անում, այնտեղ վերևը տուֆը հին ա ոնց որ դեր մաքրել են, հա, ուղղակի ֆասադը։ Հա, մաքրում են, բայց աստիճաններով ոգնի, հա։ Այս ապակիները էլի նայի սենց տերասաներ են։ Հա, տերասաներն են նոր, շենքը հին ա, ուղղակի մաքրել են ֆասադը ոնց որ դեր։ Ասի, բայց ես ներքևի մասը ակի մաղտա, չէ։ Լավ, մի խոսքով բան չեմ հիշում, ես ներքևի չէ, ինչ ուզեր, Անահիտներ չի հիշում, ես ներև սենց ույուտների փոքր տներ են։ Չի գիտեմ տները, բայց ծառերը սիրում են ներքևի։ Հանեցի՞ր ծառերը։ Լավ։ Ենք էլ են կողմերից եկանք։ Ընտոնացանը ծառների հետևը արխիվներ, սրանք նոր են այս կառուցածները, համեմատաբար իհարկե դեռ զակյան։ Իստեղ Էդեմն էր մի ժամանակ։ Որտե՞ղ։ Արևմուտք։ Չէ, այդ Էդեմը տարան ուրիշտեղ, այն վարագույրները, որ ծախում են։ Խալիները, հա։ Հա։ Ես ինձ տարան։ Ինչ եղան է բրենդեր, լավ մոդա անգան, սա խաղաք առնում էր, մեկ էլ ինչը միանգամից կորան, օրինակ այդ նույն Էդեմը։ Հա, Էդեմը շատ ա իր ներսը, բայց կինոնայրի դիմացն էր, հիշում ես։ Հետո տեղափոխեցին էստեղ, իսկ հետո արդեն ուրեմն գիտեմ, ոչ մեկը չգիտի իրա Էդեմը։ Ինչ շատ ա էս Միլանտեն, ամեն քայլափոխ։ Այդ ինչ ա։ Կասյանի վրա էր կենտրոնում։ Այդ ինչ ա։ Տիկատաժա, տեղական, հայկական։ Հա։ Նորաձևության սրա։ Ու կանգար։ Ու ավելի մոտեցան։ Այս տուրիստական Կարինա կոչվում, այնտեղ գեղեցկության սրա։ Ես հրապարակը, բայց անհույս փչացել ա, չես, ես ակադայից։ Հա։ Ոչ մի տեսք չի մնացել։ Իվիճանուս տակից կարային անեին, բայց այդ առևտրի կենտրոնը երևի ես իմ ումն էր են, վաղթ։ Ոչ մեկի մտքով չանցավ։ Ուտ ասաց, ըստեղ էր, ես ինչ անց, քրչի բազար լինի։ Հա, ես էլ այն չոր անկապ։ Լավ, անային ժտոցում ժրայնացում։ Խնայիք ես։ Անահիտը մտավ ես մասնագիտացված խանութը։ Ինչ-որ վակ պտի առնի, թե ինչ։ Ես էլ հանրահայտ աշխարհա հրճակ։ Ինչո՞ւ եք։ Կիև գաստրանոմն էր։ Դարելա դեղատուն ու տոտո գեյնիք։ Այդպես Կիև գաստրանոմը վերացավ։ Ստեղից էլ Կասյան փողոցն ա սկսվում։ Ես կտուրը անելան եկավ։ Հա, առա։ Առա՞ր։ Հա, բայց ինքն
Ուրեմն իմ ուզած բանն էլ առնենք։ Դեմտանք։ Բայց շուտով էլ փողովակներ են դիքը։ Գները հետ 200-ով առնում, 250 մետր վերևի գերեզմանը։ Բայց դե լավը չի, մաներս ինչ որ։ Բանանը էժանացել է լավ։ Ձմերուկն էլ է մոտենում գինը արդեն։ Ձմերուկ էս տարվում ուրիշ մետ կարող ասեն զբանալնի։ Շոքա, չէ՞։ Սենց բան կարող ալ մի տղիկ։ Չէ՞։ Ուրաշը հույս կա է սենց բան ճարում։ Մոտավորապես որդ է նայում։ Կոմները դիքը տոշկիկ կա, որ քայլի կտենակ։ Ստեղ ասեմ, սոսկալի շոքա։ Աջան։ Սենց բան կարող ալ ունենակ։ Են սիդին ես եմ ձեր այն մեջը չի։ Տվեք ճիշտ եմ ինքը անցած։ Հա։ Որ սիդի քարտից գցեմ iPhone-ն էլի։ Նա բայկն է ստել։ Նույնը ինչ են շնորհակալ։ Չէ։ Իսկով կարող ունեմ այս։ Ստեր էլ պետք է նայեք, մեր ու կերելա ու ակի վերջացել։ Հաստատ, սենց բան ա եղե։ Պետրոն հետո, Լազրը։ Դե եթե մի տեղ եղելա, հույս կա, որ էլի կլնի։ Բայց անտանելի շոք է այս մարդիկ։ Ոնց են դիմանում։ Լավ, ես անջատեմ արդեն։ Գնացինք։ Չկար։ Մի աշխատող նորից ասեց, որ ընկերը 10 օր առաջ այն Ալբանջանի խանութից առել է։ Հիմա նորից գնանք այդ խանութ։ Երեք քանիսներ որ փագերանեն։ Թե 8-ներ։ Դե հիմա 6-10 է կարող։ Այո, եթե ստեղ ուտեքի մենք շատ երկար չսպասենք, կհասցնենք մինչև 7-ը հաստատ կհասցնենք։ Այդ տղան իջնենք այդ։ Ժամանակ չկա։ Հիմնականացա։ Այն հետաքրքիր հեռուներ են Երևան, լինա Ցելևիշկայի մոտը։ Չէ, ժողովրդի պիտի զուջի։ Այս շլապայով մրդը դերելի դեմեր չան։ Որդելին երկու մարսվարկ շենքեր են որակարույց անմատաբար։ Նորիկ ջան, ողջույն։ Բարև ձեզ, Նորիկ եւ Դիանա։ Նորիկ եւ Դիանա, ողջույն։ Տանյային արդեն պետքա հանդիպել։ Անձամբ ողջույն։ Էսենց չհանդիպենք, վերջը կգնա։ Այդ կատուներին գուժեց տենաս իրեն։ Դե, սուրպրիզ։
գործով է զբաղված, թե չէ կարելի էր զանգել այսօր հանդիպել։ Բաղի վերջին հնարավորությունն է առնում։ Էս Պարոնյանի հետ խաշմիրուկն է, այ կամերա է։ Ռոշան ներերություն։ Կամերա է շատ։ Էս մեր 37-ն է, որ այդ ավտոբուսն է։ Էս ուր է եկել հասել։ Դեռ հլա պիտի գնա հասնի Երևանի։ Սիրահարների այգին անհայտ ասպակամաս կամաս ծառերը փարթամանում են։ Ուղղերտին շատ ոնց որ մերկացած լիներ, որ նոր բացեցին ծառեր չկա ոնց որ։ Եմերջան փողոցը կտրում ենք։ Մեծ որ ծառերի կտրելուց երևի շատ պետք չի գողոքել, մի քիչ համբերություն է պետք։ Այստեղ ազգային ժողովն է։ Էլի չեմ կարա ցույց տամ։ Վերջապես հասանք Մոսկովյան։ Հոգի խցանումներ էր Բաղրամյանի վրա։ Ու Ֆրանսիայի հրապարակն են դանցում։ Ես նկարչիստը։ Չի, դեռ քիչքա ունի։ Չկա գիտեմ, չի մաման նստած ու։ Եթե մաման կա, ուրեմն ինքն կա բնականաբար։ Սայա փողը։ Արիստերից տեղենք Տերյան։ Դա Թումանյանով կգնանք։ Այստեղ Բուդա էր իշմաս կաֆե։ Հիմա դարել է Coffee and Dining։ Ինչ է, գրած մեծ տառերով չեմ տեսնում։ Հա, այդ է, շեֆայս է, այսում ինչ է գրած մեծ։ Հայերեն էլ չկա ոչ մի տեղ, որ մարդի մոնա։ Հան կանաչեց։ Սիվ այս։ Այս է չէ չէ այս կենտրոն թաղապետարանը և Տերյան փողոցը։